Ինչ նոր հետաքրքիր պրոյեկտներ, գաղափարներ, ինչ որ մի բան, որից համարյա ոչ ոք տեղյակ չի։ Շատ մեծ նոր պրոյեկտ ունեմ, որը որ իմ համար եղել է երազանքի պես մի բան։ Ես շատ սիրում եմ առանձնացնել նպատակը երազանքից, որովհետև նպատակն նրանք են, որոնք հստակ քայլերով կարաս հասնես։ Երազանքը մի քիչ այլ է, երազանքը կարող է հստակ քայլերով, բայց չհասնես, մի քիչ բախտի ֆակտորն է կալ, դրա համար այս իմ համար երազանքը եղել, որ ինչ որ մի էտապում նաև կարողանամ տամ լավ ժառանգություն, իսկ այդ ժառանգությունը լավագույն ձևով կարաս տաս ինչ որ դպրոցի միջոցով, հետևաբար հիմա իմ սեփական դպրոցի սկիզբը, դպրոց չեմ ուզում ասեմ, որովհետև այդքան հələ զարգացած չի, երկու մասնաճյուղով կենտրոնում եւ իմ ծննդավայր չասեմ, իմ հայաթում, հա, բացել եմ եւ 5 տարեկանից մինչեւ անթիվ, հա, ինչքան մեծ, այնքան էլի ոչ մի խնդիր չկա։ 5 տարեկանից սկսած կարող են գալ եւ ես կփոխանցեմ այն գիտելիքները, որոնք որ տարիների ընթացքում անքուն գիշերներով, փորձով հավաքել եմ։ Այդ իմ համար, ասում եմ, երազանքի պես բան եղել, ուղղակի հələ ծիլերն է, անկեղծ ասեմ, որովհետեւ այն երազանքը, որը որ ես ունեմ, ինքը մենակ նկարչության մասին չի լինելու, քանդակի մասին չի լինելու, իր տեղ լինելու են երաժշտությունը, էլ չգիտեմ, արվեստի այլ ճյուղեր էլ, շատ մեծ ինչ որ համակարգ է ձևավորված լինելու, ուղղակի սա դեռ սկիզբն է, իմ համար ինքը, չգիտեմ, շատ թանկ բան ու առաջին մարդը նորից դու ես, որը որ ասում եմ, այսօր շատ է,